bir parça parlamadık. Onun da Adana parça parlamadık. Fransızına dönme. Bu Mijnor Türkçülüğü'ndeki masnavak bez tabiat de orta parasına bakıp insan karşılarma. Apatsulisi tülyadırın insan karşı başlattı. Ən որում ապացույցի թույլատրության հարցը բարձրացվել է այն դեպքում, որ ապացույցը պատշաճ պատմություն չունի։ Դրա հետ կապված դատարանը գտնում է, որ իրավասու է պահանջել համապատասխան պատմությունը ներկայացրած կողմից, դրա պատշաճությունը հիմնավորող փաստաթղթ։ Թե ինչ փաստաթղթեր կներկայացնի համապատասխան կողմը, դա արդեն իր իրավունքն է։ Եվ դատարանի իրավասությունն է գնահատական տալ, արդյոք տվյալ փաստաթղթերը այն պատշաճ համակցության փաստաթղթերն են, որոնց հիման վրա թարգմանությունը կհամարվի պատշաճ և ապացույցի վերջին հաշվով կգնահատվի ապացույցի թույլատրության միջնորդության լուծման ճակատագիրը։ Դրա հետ կապված դատարանը ոչ իրավաչափ է համարում այս ներկայացուցիչի փաստաթղթն առայն, որ նշված փաստաթղթերը պետք է վերադարձվեն կողմ։ Դատարանը դրա հետ մեկտեղ գտնում է, որ նշված փաստաթղթերը պետք է կցվեն գործի նյութերին և դատարանի կողմից գնահատման առարկա դարձվեն, որոշվեն, այսինքն որոշվեն հարցը, որ նշված փաստաթղթերի հիման վրա թարգմանությունը համարում է պատշաճ թարգմանություն, թե ոչ։ Հակառակ դեպքում դատարանը սրանք նաև վերադարձնի կողմին ու ճակատագիր որոշի մի բանի թարգմանության պատշաճության կարող է էական խնդիրներ առաջացնել, մասնավորապես դրան գործունեությունը չլինելու պատճառով գնահատական կարող ունենալ։ Շատ բարի, հանդիպի դատարան, քանի որ մենք ապացույցի թույլատրության միջնորդությունն ենք, ես ևս մեկին կավելացնեմ հենց բացառապես ապացույցի թույլատրության մասով, բայց մինչև ինքն կավելացնեմ, դերձակության հարցը պատասխանատու։ Այս փաստաթղթի թարգմանությունները երկրի խմբագրության ՍՊ-ի աշխատակից Արգամ Եղիազարյանի կողմից թարգմանված, որ ներկայացրել եք։ Դրանք հանդիսանում են ձեր և Լապշինի անձնական նամակագրությունները, անձնական խոսակցությունները, թե ինչ։ Ինչ փաստաթղթեր եք թարգմանից ներկայացրել։ Ինչ փաստաթղթեր ներկայացրել։ Դրանք ինչ-որ անձնական խոսակցության թարգմանություններ։ Փաստաթղթը, որը որ ներկայացվել է թարգմանության, գծվել է նաև տրամադրվել է կողմին, այսինքն կողմը չունի հարկավ։ Չի վիճարկում, որ տրամադրվել է, թե չես ասա ինչ, ինչ։ Գրավոր ապացույց է որպես ներկայացրել, ի՞նչն է անհատ։ Չեմ բացի, գրավոր ապացույց է, իրեղեն ապացույց է, այդ է գրավոր ապացույցը դուք ձեռք եք բերել անձնական Լապշինի և պատասխանողի անձնական խոսակցություններն եք ներկայացրել որպես գրավոր նամակագրություններ եք ներկայացրել։ Երկխոսությունը և նամակագրությունը։ Հաջորդ հարցը, ունեք Լապշինի թույլտվությունը, որ իր նամակագրությունները դուք կարող եք այլ անձանց, այդ թվում նաև դատարանին ներկայացնել։ Գործի նյութերում ես մասնավորապես ինձ, որպես հայցորի ներկայացուցիչ կամ հայցորի, նման որևէ ապացույց չի ներկայացվել։ Արգելի դատարան, չեմ ցանկանում այս հարցին պատասխանել, գտնում ենք, որ այս հարցին պատասխանելու համար նա համապատասխան փորձ են գտնվում և երկրորդ է, ինչպես արդեն նշվեցին, վստահորդի և Լապշինի խոսակցություններն են և այս պահին որևէ մեկի թույլտվություն այդում նաև Լապշինի թույլտվությունը նշված խոսակցություններ ներկայացնել թարգմանչան և թարգմանածներ դարձնել դատարանին, որևէ պարտադրող նորմ չկա։ Ինչ պատասխանեք։ Ներողություն, հարգելի դատարան, մինչև դատական գործընթացի սկսվել է, մինչև հայցվող կողմի դատարան դիմել է, դրանք են բոլորը հրապարակվել են, եղել են հրապարակային, այսինքն գաղտնի չի եղել, որևէ բան։ Ո՞ր կողմից է հրապարակվել։ Իմ կողմից։ Հետ
Piti lini, anzi cam hai cu cine bucai o uvați apăsuit,
vor vărcinăs hamazaile, îi nahakakuchan, gratuchan, iaruchi, batsa haikmanu. Vor avea ciune. Une, pohamina, alba, vor ieși din mai mult nahakakuchan, parcumă, doi, petke, genjus. Asta. Adică, n-a fost este șalona cum e pastorii pe patru lume. Apa sunt să ne spisine, e farma în sună, ne ca să apa sunt să ne spisine. Poște ești în jume, e pama în jume, ori duce în jese, ce vrea apara chest, ai la zâna ca în amată în cea din rașnic mediție de loc, ca ni vor chiva o patini, pata de către vezi apa sunt să ți-e ne ca astăzi, ca ni vor post lume, ne ai vaza ca în chianchi, în talichi, în tamperi, chianchi, masi, anță de ca astfel, te ihne la postul, nici amare, de cum vor petre cinci de post acțiune, e bietele, ci hoze, de la ce ne apara chiar pe la vedea. Amen de cum pe care este consumat mega el anzi oftărian gorțotorele ca ca mici acțiuni gorele cu masca acțiun ciuni, o să acțiun masin e din hajdaba, consumat ca el afavar ca zo, poște consumat ca el mai zvone de ca zo, mai zvone de ca zo, zice, ai ca afavar ca zo, vor fa fele anzi ia lucă. Ai nici mai cum e cu chestari, e va avea un end în bază dată ca mistore, vor Iulia Canciur, mister, reacția cum e, e Alexandru Lapșine, pe cum e rog, asta nu are pe ciun, e pe vecine ca zo, gorele arat cu ciun, nici gomița la patasfan. Ide babacanii n-aie tarat spune mamuli gormiți apasuții e ca apați, eva atat spune concret la cine poți acuția în veți ca apați pastă, e bine pe cine e ca astfel am apată scan dimun, i gormiți, i e cosuțiunul ce tare ați în ce vrea apara că nu vei avea, că simt când ești citit de mici în amare, că e cosum, e citit de voi eu poți de apasuții ce vrea apara că nu, e apasuții ce octa gorțe lui, pai spie bine apasuții octa gorțe lui, e apasuții ne apara că lui, au ca copnic am chis. Ես մի փոքր իրավական առումով հիմա կարծագանք եմ մնացած արդեն վստահորդը կներկայացնի շատ ավելի լավ։ Մենք խոսեցինք այսօրը ներկայացրեց օրենքի բացառությունները։ Այո, ապենդատրա տեսանալիությունը Հայաստանի Հանրապետության թե Եվրոպական համապատասխանը բարձրանում են անձնական խոսակցությունները եւ նաեւ սահմանել են բացառություններ բացառությամբ այն դեպքերի, որոնք վերաբերում են առնչվում են հանցագործությունների կանխմանը, պետական շահերին եւ այլն։ Մենք հիմա խոսում ենք ամենացայտուն օրինակով պետական շահի մասին։ Եվ մենք խոսում ենք ամենացայտուն օրինակով կատարված եւ ինչու՞ չէ նաեւ շարունակվող հանցագործության մասին, այն մտադրության մասին, որը որ միամտաբար արդեն իսկ ինֆորմացիայի արտահոսք է ունեցել եւ շարունակվում է մինչեւ այսօր բարի զուն իմաստով արդեն դատարան։ Եվ անկախ նրանից դատավարության ընթացքում դա կներկայացվեր թե ոչ, դա ներկայացվել է նաև միջև դատավարությունը հրապարակային մամուլի ներկայությամբ Նարինե Հովիկյանի կողմից և ունեցել է հենց այդ նպատակը. Հանրային վերական շահ, պետության պահպանություն, պետության և պետականության պահպանություն։ Եվ սրանից ավելի բար օրինակ հանրային վերական շահի ես չեմ կարողանում պատկերացնել։ Այդ ինչ պետք է լինել, որ օրենսդրությունը, Եվրոպական կոնվենցիան կամ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը բացառություն սահմանեին այն տվյալ դեպքում, թույլ տվեք այդ արտահայտությունն անել ձևական նորմերի, չի թույլատրվում երկխոսություն, երբ որ երկխոսության մեջ կոնկրետ հստակ հանցագործության մասին է խոսքում, կոնկրետ հստակ պետության շահի մասին է խոսքում, ես չեմ պատկերացնում ավելի այն օրինակ, եթե ոչ բացառություն սրան վերաբերվելու։ Սա իրավական առումով որ կոնկրետ վերաբերվում է, եթե հասնենք մենք այդ փուլում արդյոք վերաբերվում է թե չէ, վերաբերվում է հենց բացառություններին, բայց առհասարակ որևէ երրորդ անձի կողմից հաղթված կամ չհաղթված իրավունքի մասին ես կարծում եմ այստեղ առաքայազուրկ է ընդհանրապես քննարկել, առհասարակ քննարկում իրականացնել, մնացածը արդեն կներկայացնի պատասխանը։ Շնորհակալություն, հարգելի դատարան։ Ուշահի պաշտպան պրոֆեսիոնալ հաստատան լուսինե Վիրապյան արդեն մանրամասն ներկայացրեց ձեզ իրավական տեսանկյունից չի մասին։ Բայց քանի որ ես նախ շնորհակալություն եմ հայտնում հայցոր կողմի հաստատանին, ինձ լավ հնարավորություն տալու, քանի որ ինքն էլ մեջբերում արեցել զրույցից, որ խնդրում եմ ջնջել։ Մի լապշինը հետևյալ միտքն է ասել, ասում է. Հիմա ես ասում եմ, եթե ես այդ հայտարարությունը անեմ, 90%-ով նրանք ինձ կսպանեն։ Դա տրամաբանական, հասկանում ես։ Ես նորից ստացվում եմ, ես հայտնվում եմ այդ իրավիճակի կենտրոնում։ Նայի, ինձ ճիշտ հասկացի, ես իմ փոքր երեխա ունեմ, դե ես չեմ կարող մեռնել այդ հակամարտության համար, դե լուրջ, շարունակում եմ։ Միշտ ներողություն, ես ձեզ չհանգարեցի։ Միշտ ներողություն ունեմ, հարգելի դատարան, եթե մենք այս
հիմնանում ենք հրապարակման եւ միջնորդության համատեքստում, ոստի ես միջնորդում եմ, ոչ մի որովհետեւ մենք քննարկում ենք այլևս մեկ անձի նամակագրությունը, որը ունի նամակագրության գաղթության իրավունք, հերիքիմ խոցանալու ենք իրավունքը քննարկում ենք, բայց այնուամենայնիվ, եթե միջնորդության թույլատրության սահմանելու, ոնց հասկանում եմ, մենք քննարկում ենք, ես միջնորդում եմ, որ ինձ ոչ միայն լինի դրդակ ռեժիմով, այլ նաև դատարկչեն տեսաձայնագրությունների ու հեռարձակումները, որովհետև տեստը ուղղակիորեն առնչվում է այլ անձանց սահմանադրորեն և կոնվենցիոն ամրագրած իրավունքների ու շահերի հետ։ Ես միջնորդում եմ դրդակ ռեժիմով իրականացնել և դատարկչեն տեսաձայնագրումը և տեսահեռարձակումը։ Հանգիտատրան ակնկալում նրատրանի սոցիալական իրավունքի պաշտպանություն, ճիշտ ասած ես պատկեր այդ կողմի պահվածքով, երբ որ հստակ խոսում է եւ ներկայացնում է իր դիրքորոշումը, ուղղակի հայտարարել, որ ես միջնորդություն անեմ, բացում եմ, որովհետեւ դրա հետ կապված ովանդակությունն է հրապարակվում։ Ինչ առաջի դրից է հրապարակվեց, ամենի դատարան։ Դե եթե հասկանան, որ մասն է հրապարակման ենթակա, որը հրապարակման ենթակա չէ։ Կոմի հրապարակածը էությամբ այն աստիճան բացահայտումներ չէ պարունակում, որքան ու պարոն Հովիկյանը, պարոն Հովիկյանը ովանդակությունը հրապարակեց, դրա համար դատարանը թույլ տվեց կարծիքայնելու, թե չէ, այս դեպքում դատարանը ընկալելով, որ եւ հաշտարելով Կոմի մշտապես արձանագրած դատարանի հարցին, թե այս հիմա ինչ կարծիք ունեք տեսաձայնագրելու հետ կապված, Կոմ ասում է, այս փուլում ես դեմ չեմ, իսկ հետո արդեն պարոն Հովիկյանի հրապարակումներից հետո արդեն կարծիք ցանկացավ այդպես, դրա համար դատարանը թույլ տվեց այդ պատճառով։ Կարող են դեմ լինել իր վստահողի առնչվող հարցը, որ արդեն հրապարակումը գնում է։ Մենք չենք հրապարակում, ընդհանրապես կողմը իր դիրքորոշումը արտահայտելու տրամաբանությամբ ստիպեց, որպեսզի հրապարակվի նաև մյուս մասը, քանի որ կողմը մի փորձի ուղղակի մի նախադասություն հրապարակեց, որը ոչ մեկին ոչինչ չէր ասում, իրոք ուստի ցանկանում եք ներկայացնել, նորից եմ ասում, ցուցակցային դատավարություն է, կողմը իր իրավունքից օգտվեց, մենք չարարվեցինք։ Եվ այս բանին օգտվում է նաև ապացույցի համապատասխան մասը, պարբերությունը եւ երկխոսության էությունը հրապարակման հենց էությունը կարող է դնել, որ երկխոսությունը հրապարակվի կողմի դիրքորոշում արտահայտելու ընթացքում հարգելի դատարան։ Եվ եթե մենք խոսում ենք այլոց իրավունքներից, այդ արդեն միջնորդությանը առադառնա, կողմը կարող է միայն իր վստահորդի իրավունքը պաշտպանել, եթե կողմը գտնում է, որ երկխոսության ենթատեքստում առկա այն միտքը, որը վերաբերվում է կյանքի անվտանգության ու ընտանիքի անվտանգությանը, վերաբերվում է իր վստահորդին, խնդրում եմ թող հայտարարի, մենք էլ իմ հասկանանք ինչպես է կարձականություն։ Եվ թույլ տվեք հարգելի դատարան, ամեն կերպ կողմը փորձում է խանգարել, որպեսզի ի վերջո հրապարակային դառնա, այն ես ընդհանրապես փորձում եի ասել այն միտքը, թե ինչու է Վլադիմիր Կարապետյանը ներողություն գրել, Ալեքսանդր Լապշինը խնդրել, որպեսզի ես ջնջեմ, որովհետև դրանից մեկ օր առաջ, երկու օր առաջ նա ասում էր, որ Նիկոլը եւ իր մարդիկ, Նիկոլ Փաշինյանը եւ իր մարդիկ կսպանեն ինձ, որ ես խոսեմ այդ մասին, սրա մասին է խոսվել, հետևաբար կա խնդրում էր իր անձնական անվտանգությունից ելնելով ջնջել։ Ես փորձում եմ հրատարական նորմերի պահանջների պահպանման առաջացել։ Դա հիմա դուք շարունակել եք այդ ապացույցին հողում կատարել պարոն Հովիկյան։ Ես ավարտեցի։ Ես պայմանը, երբ որ ավարտեցիք, դատարանը չի առադարձում ձեր միջնորդությանը։ Շատ բարի։ Դատարանը հաշվի առնելով, որ ապացույցի թույլատրության հիմքում դրվել է նոր հանգամանք, մասնավորապես գաղտնիոթ կողմի նամակագրության կողմի գաղտնիության անձնական կյանքի անձնավորության իրավունքի խախտման հաստ նշված կոնտեքստում, ինչպես նաև ապացույցի թույլատրելիությունը որակավորման տեսանկյունից, այդ թվում նաև նոտարական վավերացման պարտադրության վերաբերյալ վերջնական որոշում կայացնելու համար կարճ ժամանակով
դատական լիստը հետազոտում է։ Հիշմանկություն չի կարոցոցին։ Հանջատիկ։